Հայաստան-Դաշինքի առաջին համարը Սպիտակում կայացած հանդիպմանը հետայաց գցեց իր կառավարման տարիներին աղետի գոտու վերականգնման ընթացքին։ Ընդգծեց այս իշխանությունների օրոք Սպիտակում ոչինչ չի արվել։ Հիշում եմ յուրաքանչյուր շենք Սպիտակում, նույնիսկ հիշում եմ շինարարների դեմքերը, կարող է անունները չհիշեմ, բայց նույնիսկ դեմքերն եմ հիշում, թե ով որ շենքներ կառուցում։ Այդ աշխատանքների, այդ ծավալների ավելացնելու ամենից դրդիչ ուղղը ինձ համար եղել է հետևյալը. Բա հաջորդ անգամ որ գամ մարդկանց աչքերին ոնց եմ նայելու, եթե հարցնեն դու ղեկավար ես, դու ինչ ես արել մեր բնակավայրի համար, ինչ եմ ասելու, կառուցեցինք աղետի գոտում նոր թաղամասեր, նոր շենքեր, մշակույթի տներ, վերականգնեցինք, եթե 3 տարի Սպիտակ քաղաքում ոչինչ չի արվել կառավարության կողմից, ինչ երեսով են իրեն գալիս ձեր մոտ, կազմակերպում հանրահավաք այս նույն հրապարակում և դիմում ձեզ ձեր վստահության քվեն ստանալու համար։ Ռոբերտ Քոչայանը սպիտակցիներին վստահեցրեց, իր հաղթանակի դեպքում պարզ դեմքով գալու են ասեն, թե ինչ բարեփոխումներ են իրականացրել։ Վերակառնել երկրի անվտանգությունը, պաշտպանել երկրի սահմանները և ապահովել տնտեսական վերելք Հայաստանի համար, կանխել արտագաղթը, ստեղծել աշխատատեղեր և ապահովել ձեր բոլորի բարեկեցիկ կյանքով։ Երկրորդ նախագահն ընդգծեց նաև Հայաստան-Դաշինքը հաղթելու դեպքում խաղաղություն և համերաշխություն է բերելու երկրին։ Քոչայանի խոսքով բևեռացած, թշնամացած հասարակությունը չի կարող լինել կառուցողական։ Մարիամ Ավանեսյան, Էպիկենտրոն։